Եվ Սիրիական ու Սիրիահայ իրավիճակի մասին առավել մանրամասն կզրուցենք Լիբանանահայ ազդակորդի խմբագրապետ Շահան Գանտարյանի հետ։ Բարի երեկո, Շահան։ Սկսենք բուն թեմայից, վերջին օրերի հրապարակումները, հատկապես այսօր թուրքական յուրտ օրաթերթը, արաբական ալվաթան եւ ալհայատ օրաթերթեր, որ առավոտը ես ընթերցեցի, այնտեղ կար հստակ տեղեկատվություն կապված թուրք-սիրիական սահմանին տեղի ունեցող վերջին իրադարձությունների, մասնավորապես ռմբակոծությունների վերաբերյալ, այնտեղ կար այսպես կոչված սիրիական ազատ բանակի կողմից սադրանք լինելու հանգամանքը։ Ինչպես պետք է ընթերցել այս տեղեկատվությունը։ Ես փորձեմ ընդհանուր դեսության սահմաններում մեջ բացադրել ընդհանրապես լրատվություններու նման թողարկումներու եւ դարողությունը եւ փնույտը։ Գիտեք, պատերազմը ճգնաժամ է եւ պատերազմի ընթացքին նաեւ դեղեկատվական պատերազմի ամենաթեժ ձևով լրատվություններու արագ թողարկում, քաղաքականացված մեկնաբանություններու քերագշրություն եւ այս բոլորի մեջ ընդհանրապես լրակրողական թաշտը պետք է ունենա հմտությունը այս բոլորը մակրազդելու եւ գարելի հնարավորին սահմաններու մեջ արարգայական լրատվություն թողարկելու։ Մենք առավել եւս բարդավորված ենք նման մոդելում ներով այս տեսակի լուրեր ուրեմն մեկնաբանելու թողարկելու, եւ հարցը նաեւ կվերաբերի Թուրքիա, որտեղ Թուրքիան գիտենք որքան առնչված է եւ Թուրքիա դերեկատվական ներգրավված այս խնդիրներուն, եւ Թուրքիա ուրեմն դերեկատվական վարկակիզը հատկանշված է ապադերեկատվությամբ, հարցերը երբեմն շատ ուրջացնելու, ուրիշ հարցեր շատ փոքրացնելու։ Մենք սովոր ենք եւ վարժենք ընկալելու թրկական լրատվական քաղաքականությունը ճիսելու համար ապադերեկատվություն։ Այս առումով Լիբանանի մամուլի դերակատարմանը մենք դեռ կանդրադառնանք, սակայն ես ցանկանում եմ խոշորացույցի տակ վերցնել վերջին 1.5-2 ամիսների ընթացքում Սիրիայում ծավալվող իրադարձությունները։ Մենք գիտենք, որ մարտերը կառավարական ուժերի եւ ապստամբների միջև տեղափոխվեցին հյուսիսային մայրաքաղաք, տնտեսական մայրաքաղաք Հալեպ, որտեղ ունենք մենք 60,000 հայ քաղաքացի հայրենակից եւ որոնք ակտիվ դերակատարում ունեն թե երկրի սոցիալ-տնտեսական, թե մշակութային եւ այլ ոլորտներում։ Մամուլ սպրդեց տեղեկատվություն առայն, որ ազատ բանակի գործողությունները, հայկական թաղամասերի մերս տեղի ունեցող պայթյունները ուղղորդվում են Անկարայի կողմից։ Ինչպես պետք է հասկանալ այս տեղեկատվությունը։ Գիտեք, նման տեղեկատվություններ, ուրեմն հայությունը ներքաշելու առումով կարելի է ասել, որ բազմագողմանիորեն եղան։ Հիմա հարցը շատ ավելի սկայուն գլա, երբ որ թրկական կորձունի առնչությունը այս հարցերուն եւ նման լրատվություններ թողարկելու, խուճապային գացությունը ստեղծելու, մտնոլորտը ստեղծելու եւ ընդհանրապես նման իրավիճակներում մեջ ապադերեկատվությունը շարունակելու առումով բազմաթիվ օրինակներ արձանագրվեցան։ Այդ պատճառով մենք հայկական համայնքի վերաբերող լուրերուն համար պետք է բացառապես հենվինք ճիշտ առարգայական իրողական պատկերը փոխանցող լուրերու համար, պետք է հենվինք ուրեմն բաշունական հաստատություններու համայնքը ներգրավեցնող, օրինակ ինչպես որ Բերիոթեմի առաջնորդարանի խոսնակը Ժիրայր Ռեիսյանը ճիշտ համապատկերը կներգրավեցնե օրը օրին, եւ նաեւ համայնքի վերաբերող եւ վտանգավոր գացությունը եւ համեմատական խաղաղությունը եւ ընդհանրապես իրադարձությունները շատ կարեւոր է այս սկոնությունը, որովհետեւ մեկի ավելի են այն դեպքերը, որոնք փորձ կգադարեն հայ համայնքը կամ հայկական կորձոնը ներքաշելու այս պատերազմի մեջ։ Բարեփախտաբար մեր հայտարարությունները բաշխունական համայնքեն հնչած ավելի համասպիրկյան դարողությամբ եւ Արամ Գաթողեգոսի եւ գուսակցություններու ընդհանրապես չեզոքությունը բաբանելու եւ հայությունը այս թողուկոյի մեջ չներկաշելու միտված են, եւ այդ առումով կգարձեմ, որ հայկական զանգվածային լրատվամիջոցները այս դեպքում, որովհետեւ նաեւ սա գաբված է համայնքի անվտանգության հետ, պետք է բացառապես հիմնվին բաշխունական լրատվություններուն վրա։ Շատ բարի, դուք խոսում եք չեզոքության մասին, հարցը առաջանում, վերջին 1 ամսվա ընթացքում Հալեպահայի համայնքի կրոնապետերը, մենք բոլորս գիտենք, նաև մշակութային, կրթական միությունները, կուսակցությունները հանդես եկան համատեղ հայտարարությամբ, որտեղ խոսում էին խնդիրը ոչ արյունահեղության ճանապարհով կարգավորելու անհրաժեշտության մասին, այսինքն այն մոտեցումը, ինչ եղել է անցած 1.5 տարիների ընթացքում։ Հայության այս մոտեցումը ընկալելի է հակամարտության երկու գլխավոր կողմերի համար։ Թե որքան ընկալելի է, դժվարանամ ասել երկու կողմերու բարակային, բայց ես համոզված եմ, որ սա ճիշտ
ընդրանքն է եւ բնականաբար ամիջապես գզուկորտվի քեզոկության քաղապարին հետ երգիրը քանդում է հերու բահելու բացառապես քաղաքական լուծումներ դարու ռազմական ընդհարումները հերու մնալու որովհետեւ ի վերջո հագամարտող գողմերը նույն ժողովրդի դարբեր հատվածներն են նույն ազգն է երգիրը պաստորեն որ Ավերներու գարաշնորտվի սեփական ժողովրդի դարբեր հատվածներու գոմե ուրեմն ես միանգամայն ասեմ որ գոչը շատ բովանդակալից է եւ ընկալելի է եւ նաեւ իբրև սուրյացի քաղաքացի կգարձեմ որ ճիշտ հնչեղություն ունի եւ նաեւ այդ առումով ճիշտ պատկամը կփոխանցի Բարի Շահան առաջին լրատվական անցած երկու ամիսների ընթացքում եղավ նաեւ Սիրիա Լիբանան սահմանին եւ մենք շատ մոտիկից էինք հետեւում հայության տեղաշարժ Եվ տեղի ունեցող իրադարձություններին մենք տեսանք հատկապես Ակար գյուղում, թե ինչպես է թուրքական գործոնը այդտեղ պարզապես ներխուժում աննկարագրելի ծավալներով ֆինանսական, քաղաքական, տնտեսական ներկայությունը ապահովում այսօր Թուրքիան այդ տարածքներում. Մենք բազմից խոսել ենք այդ մասին, թե դա վտանգում է Լիբանանահայության նաև ներկայությունը ինչ որ առումով, հա? Ինչ ենք անում մենք որպես Լիբանանահայ համայնք չեզոքացնել թուրքական գործոնը հայրենամերձ տարածքներում, այսպես ասեմ։ Ճիշտ է ձեր դիտարկումը եւ մատնանշումը, հյուսիսային Լիբանանը ընդառաջ թիրախավորված միջավայր է Անկարայի կողմը, ուր Գաբրին նաեւ թրկացե կամ թրկախոս ասկապնակչություն եւ Անկարան իր դեսպանության ճամփորդ է ուղագի, ուրեմն հադուկ քաղաքականություն կիրարգե գազմագերբ համայնքի վերածելու ուրեմն այդ ազգապնակչությունը։ Միջոցները մարդասիրական են, միջոցները գրթական են, ար երևույթ, բայց խորքի մեջ թափանցումի հստակ քաղաքականության երևույթներ են։ Ուրեմն թրկական կորձոնը, որ ընդհանրապես միջին արևելյան տարածաշրջանի մեջ եւ այս վարակային Լիբանանի մեջ ակտիվացած է, նման երբ վերսեւորվի, մենք նաեւ Ադիգա գտնենք Բեյրութի մեջ, համասարաններու մագարտակի վրա, բազմաթիվ պայմանագրեր կնկված են այսօր Բեյրութի եւ Անկարայի միջեւ, համասարանների միջեւ, համասարաններու միջեւ, չմոռնանք, որ թրկական զորամիավորումները իբրև խաղաղ ուժեր դերակայված են այսօր հարավային Լիբանանի մեջ, ուրեմն թրկական գործոնի քերաշխուժ այս վիճակին դիմաց հայությունը անշուշտ բնականաբար հավելյալ ըսկոնության համախմբվելու եւ համահայական թեմաների շուրջ ոչ միայն համադեղ քննարկելու, նաեւ համակորձակցելու բոլոր պատճառներ ունենք։ Չմոռնանք, սակայն, որ Լիբանանը միակ արաբական պետությունն է, որ ջանցած է հայոց ցեղասպանությունը, եւ այնտեղ Անկարայի օրենսդիր մակարդակներով։ Այո, եւ այնտեղ թրկական պետությունը իր ժխտողական քաղաքականությունը գիրարելու հատուկ դժվարություններ ունի։ Բայց ամենայնպես մենք պետք է պատրաստենք դարբեր սցենարների եւ նաեւ այստեղ համախմբվելու առաջեշտությունը զանազան առիթներով ավելի ինքնին առաջեշտ դարձնե եւ բարեպաղտաբար այսօր կաղոտի մեջ կգործեն ցեվաչափեր, որոնք ներգայացված են հայության քաղաքական եւ արանվանական բոլոր ուժերը։ Այդ ցեվաչափերից մեկն էլ ես կտայի դրան հովանոցային մոդել հասկացությունը, դուք կյանքի եք կոչել հայոց ցեղասպանության 100-ամյա Լիբանանի հանձնաժողով, որը կարծեք հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցի պետական հանձնաժողովի մեկ մասնաճյուղն է Լիբանանում, որտեղ ներգրավված են Լիբանան հայ քաղաքական, հարավանական, մշակութային ու կրթական միությունները։ Այս համատեքստում ինչպես է այդ մարմինը հակազդում թուրքական գործոնին Լիբանանում։ Ուրեմն նախ անշուշտ ճիշտ մատանաշեցիք, 100-ամյակի հանձնաժողովի մեջ ներգրավված են Լիբանանահայ համայնքի բոլոր բաղադրիչները, հիմնական ուժերը, կուսակցություններ, հարավանություններ, միություններ եւ այլն։ Եվ բացի ոգեգոճական ցերնակները, նաեւ այնտեղ կարողջա քաղաքական աշխատանքներ կա, քաղաքական ակտուալ թեմաներու շուրջ եւ բնականաբար այնտեղ նաեւ թրկական թափանցումի հետևելու խնդիր կա, հագաստելու հարց կա, ցուցական երևույթներ կան, չմոռնանք, որ հայրամիագի հանձնաժողովի գազմագերբությամբ վերջին ապրիլի 24-ը աննախընտատ ցույց կատարեց թեպի թրկական դեսպանատուն, այո, եւ այնտեղ բավական քաղաքական բանջարդիրական երևույթներով հանդես եկավ։ Կգարձեմ, որ նման կարոշչա քաղաքական ակցիաներ, ցուցական, հրադարակչական եւ դարբեր բնույթի գարձեմ, որ պիտի շարունակեն, որովհետեւ բոլոր նախատրյալները գուշեն, որ թրկական գործոնը պիտի շարունակի աշխատին նաեւ Լիբանանի մեջ։ Ձեր աշխատանքներին մաղթում ենք հաջողություն, որպեսզի կարողանաք հավուր պատշաճի դիմակայել այդ գործընթացներին։ Շնորհակալություն, իսկ ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Լիբանանահայ ազդակորաթերթի խմբագրապետ Շահան Գանտարյանն էր։